Գանգրահետ փոքրիկը դեռ չի գիտակցում, որ հայրը միացել է անմահներին։ Օրը մի քանի անգամ նրա նկարները շարում է սեղանին, կարոտն առնում ու սպասում, որ պիտի գա։ Մատաղիսում զոհված հետախույզ Միրան Ավդալյանին, մատաղիս Ցիմիրոյին, կնոջ վիճակն էլ հետ չպահեց ճակատագրական մարտից։ Հրամանատարի երկրորդ տղան ծնվեց, երբ ինքն ամենաթեժ կռիվների մեջ էր։ Զանգեց, բա տղեսում նմանա ծնվել է, տղես։ Ասեցի, քո նմանա, ինքն էլ ինքան շատ էր ուզում գրկել իր բալիկին։ Չհասցրեց որդուն գրկել, նույնիսկ չտեսավ, բայց մինչև այդ ամուսիններով որոշել էին ի պատիվ Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի երեխային նրա անունով են կոչելու։ Հրամանատարի ընտանիքը փորձում է ապրել նրա բացակայությամբ։ Մայրը որդու զինվորականի մասնակցության ընտրությունը պատահական չի համարում։ Ինքը սիրում էր ամեն ինչի մեջ, այս էքստրեմալ, չգիտեմ, ինքը սիրում էր ամեն ինչի մեջ, իրան գցում էր ամեն ինչի մեջ կար։ Միրանը հետախուզական վաշտի հրամանատարն էր, պատերազմի առաջին իսկ օրերից հոր և եղբոր հետ առաջնագծում է եղել։ Ավագ լեյտենանտի հայրը կապիտան Արմենակ Ավդալյանը, որ նաև արցախյան առաջին պատերազմին է մասնակցել, որդիներին մեծացրել է զորամասերում, ասում է զինվորականի գործի նկատմամբ տղաների սերը մանկուց է գալիս։ Ես սպայ եմ եղել, որտեղ որ ծառայել եմ, ընտանիքս հետ սեղել, Միրանը ավագ 4 տարեկան, 5 տարեկան հասակում, Վայք, Արդանիշ, Քյալբաջար, Կրասնասելսկ, հետս մանել եք ընտանիքով։ 2016 թվականին, երբ Միրանը ծառայության անցավ Մատաղիսում, ընտանիքը տղային մոտ լինելու համար կողպեց ճամփիդայի իրենց ստանդարտներն ու տեղափոխվեց Արցախ մշտական բնակության, ինչ ստեղծել էին պատերազմը տարավ։ Ամենածանրը Միրանի կորուստներ, ճամփիդա վերադարձած ընտանիքում հիմամիայն նրա մասին հիշողություններով են ապրում։ Մամջան ասում էր՝ տուն, տեղը, հա, երեխեն, կինը, դուք կաք կարում եք ձեր պահեք, բայց ես ասում եմ, իմ ենթակայության տակ էլ այդքան երեխեք են, ես էլ նրանց պետք է, չգիտեմ, պահեմ մինչև վերջ։ Ավդալյանները որդու ծննդյան տարեդարձն առաջին անգամ կնշեն առանց նրա, ինքը չկա, բայց կան այն զինվորները, որոնց կյանքը փրկել է իր կյանքի գնով։ Մահվան վտանգն անգամ նրան հետ չի պահել, երբ հասկացել է, որ կենդանի մնացած զինվորներն ու զոհվածների մարմինները թշնամու շրջափակման մեջ են, գործի է դրել իր պլանն ու կրակի գոտուց դուրս բերել նրանց։ Զոհված ընկերոջ մարմինը թշնամուն թողելը դավաճանություն է համարել։ Հոկտեմբեր 2-ին մոտ 100-100 քանի հոգի վիրավոր ու զոհված մնացել էին պոստում, ինքը 4 հոգու հետ գնացել անդեղ, գիշերը ժամի 11-ին սկես զանգեց, մեզ դաժե հաջող արեց, ինքը ասեց, որ սյո, սի վերջն է։ 7 հոգու մի անգամ ահան է շրջապատումից, 5 հոգու մի անգամ ահան է Թալիշից, իր անգերոջը վիրավոր մեր գյուղացի զինվորին Արտյոմին Թալիշից արդեն 5 օրեր իրանցից ոչ մի խաբարություն չկար, մտելա Թալիշից ճշտամուտի գունքից բերելա։ Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս բացառիկ քաջության եւ արիության համար հետախուզական վաշտի հրամանատար ավագ լեյտենանտ Միրան Ավդալյանն արժանացել է մարտական խաչ երկրորդ աստիճան շքանշանի, իսկ մարտական խաչ առաջին աստիճանի արժանացել է հետմահու։ Պարգևը հերոսի ընտանիքին հանձնել է Արցախի նախագահը։ Հրամանատարը աղավնիների սիրահար էր, հիանում էր հատկապես դրանց թռիչքով։ Ավանդույթը չխախտելու համար Միհրանի խաղաղության թևավորներին եղբայրն է խնամում։ Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։